Ուրեմն Ռոբերտ Քոչարյանը ասել է, թե ՔՊ-ում համբալ բառը ընդունված է։ Ճիշտ է ասել, որովհետև մենք իրա մասին խոսալիս հենց այդ բառն էլ օգտագործում ենք՝ համբալ։ Այս տրենդը Հայաստանում տարածված է ու շարունակում է տարածվել, որովհետև Հայաստանում թե Ռոբերտ անունը առանձին վերցրած, թե Քոչարյան ազգանունը առանձին վերցրած շատ հարգված են։ Բայց երբ դրանք կպնում են իրար, միանում են իրար, բառադարձվում են ու դառնում են համբալ։ Հասկացա՞ր, այ համբալ։ 2021 թվին ժողովուրդը քեզ կզացրել է։ Ու չկասկածես, որ 2026 թվի հունիսի 7-ին ժողովուրդը նորից քեզ կզացնելու է։ Ու դու կզած վիճակում, հենց կզած վիճակից, տանկերի ու զորքերի ու վահանների հետևից կրակել ես ժողովրդի վրա։ Ու ժողովուրդը նաև սրա համար է քեզ կզացնելու ու երկար ժամանակով ուղարկելու է քրեակատարողական հիմնարկ։ Եվ հետո այ համբալ, որ ասում ես 5000 զոհ, հիմնավորի քո ասած 5000 զոհը, հիմնավորի, որ 5000 զոհ է եղել։ Եթե չհիմնավորեցիր, ժողովուրդը մի անգամ էլ լրացուցիչ քեզ դրա համար է կզացնելու։ Չկասկածես, ու այդ բառերի տակից դուրս չես գալու, եթե չհիմնավորես։ Իսկ հիմնավորել չես կարա, ես եմ քեզ ասում։